Լավ լուր բոլոր հեռուստադիտողների համար։ Երկար սպասումից հետո «Հարսնաձորի լեգենդը» սերիալը կրկին վերադառնում է հեռուստաեթեր։ Այսօրվանից ժամը 20:50 սերիալը կրկին կլինի էկրաններին և կշարունակի այն պատմությունը, որն արդեն հասցրել է գրավել հազարավոր մարդկանց ուշադրությունը։ Ամանորյա հատուկ թողարկումների և տոնական ծրագրերի պատճառով սերիալի ցուցադրությունը ժամանակավորապես դադարեցվել էր։ Այդ օրերին հեռուստադիտողները սոցիալական ցանցերում անընդհատ հարցնում էին՝ երբ է շարունակվելու սերիալը, ինչ է լինելու Հայկի, Նարեի, Վռամի ու Սոնայի հետ, արդյոք գաղտնիքները վերջապես կբացահայտվեն։ Եվ ահա սպասված պահը հասավ։ Սերիալը դադարել էր հենց այն պահին, երբ իրադարձությունները հասել էին ամենալարված կետին։ Սիրային խոստովանություններ, չբացված գաղտնիքներ, ընտանիքների միջև խորացած հակամարտություններ, վտանգված ճակատագրեր, և այս ամենը ստիպել էր հեռուստադիտողին անհամբեր սպասել շարունակությանը։ Սերիալի վերադարձը նշանակում է միայն մեկ բան՝ ամենահետաքրքիր զարգացումները դեռ առջևում են։ Առաջիկա դրվագներում հեռուստադիտողին սպասվում են անցյալի նոր բացահայտումներ, ճշմարտության բախում սիրո հետ, ճակատագրական որոշումներ, հերոսների իրական դեմքերի բացահայտում։ Պատմությունը կշարունակվի ավելի խորը, ավելի ծանր ու ավելի հուզական։ «Հարսնաձորի լեգենդը» շարունակում է մնալ այն սերիալը, որտեղ ոչինչ հեշտ չի տրվում, սերը մշտապես վտանգի տակ է, ճշմարտությունը ցավոտ, իսկ լռությունը կործանարար։ Սերիալի վերադարձը նոր ուժով կվերադարձնի այդ զգացումները հեռուստադիտողներին։ Այսօր ժամը 20:50 «Հարսնաձորի լեգենդը» սերիալի հերթական սերիան կլինի եթերում։ Հեռուստադիտողները կրկին կվերադառնան այն աշխարհը, որտեղ անցյալը չի լռում, ճշմարտությունն ուշանում է, իսկ սերը պայքարում է գոյատևելու համար։ Սպասված վերադարձ, սպասված շարունակություն և, ինչպես միշտ, ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալը ժամանակակից սերիալ է, որը կարճ ժամանակում դարձավ ամենաքննարկվող ու դիտվող նախագծերից մեկը։ Այն պատմություն է ոչ միայն սիրո և ընտանիքների հակամարտության, այլ նաև մարդկային մեղքերի, լռության, ճշմարտության անխուսափելի վերադարձի մասին։ Սերիալը հաջողությամբ համադրում է դրաման, հոգեբանական լարվածությունը և ինտրիգը, պահելով հեռուստադիտողի հետաքրքրությունը յուրաքանչյուր դրվագում։ Սերիալի հիմքում տարիներ առաջ կատարված ծանր հանցագործությունն է՝ Աշոտի սպանությունը, որը երկար ժամանակ թաքցվել է։ Այդ մեկ իրադարձությունը դառնում է մի ամբողջ շղթայի սկիզբ՝ կործանված ընտանիքներ, բաժանված ճակատագրեր, սեր, որը ծնվում է թշնամանքի մեջ, անցյալը դառնում է ներկայի գլխավոր վտանգը։ Հայկի և Նարեի սիրո պատմությունը սերիալի կենտրոնական գծերից է։ Նրանք սիրահարվում են միմյանց, չիմանալով կամ չցանկանալով ընդունել այն ճշմարտությունը, որը կարող է վերջ դնել իրենց երջանկությանը։ Նարեի հայրը՝ Սաքոն, տարիներ առաջ սպանել է Հայկի հորը, այդ գաղտնիքը կախված է նրանց հարաբերությունների վրա որպես անխուսափելի դատավճիռ։ Սերիալում ընտանիքը ներկայացվում է որպես ուժ, բայց նաև որպես ճնշում։ Ծնողները փորձում են ղեկավարել երեխաների կյանքը՝ թաքցնելով անցյալի սխալները։ Սաքոն սերիալի ամենաբարդ կերպարներից է։ Նա միաժամանակ հզոր ու կոտրված մարդ է, ով փորձում է պահպանել իր դիրքը, կորցնելով ամենաթանկը։ Արմոն այն կերպարն է, ով մշտապես խառնում է բոլորի կյանքը։ Նա գործում է ստվերում, օգտագործում մարդկանց գաղտնիքներն ու վախերը որպես զենք։ Նրա քայլերն անսպասելի են, նպատակները՝ վտանգավոր։ Լալան տարիներ շարունակ բացակայել է, բայց նրա վերադարձը փոխելու է ամեն ինչ։ Նա միակն է, ով գիտի ամբողջ ճշմարտությունն Աշոտի մասին և պատրաստ է այն բարձրաձայնել։ Նրա կերպարը խորհրդանշում է լռեցված ճշմարտությունը, որը վերջապես դուրս է գալիս ստվերից։ Ելենա Արշակյանի դերասանական ընտրությունն առանձնանում է բնականությամբ ու համոզիչ խաղով։ Դերասանները կարողանում են փոխանցել կերպարների ցավը, վախը և ներքին պայքարը։ Սերիալում մեծ տեղ է տրված ոչ միայն խոսքին, այլ նաև լռությանը, հայացքներին և զգացմունքային դադարներին։ Ինչու է սերիալը սիրվել, որովհետև իրական են ու ծանր թեմաներ են, խորքային կերպարներ են, անընդհատ զարգացող սյուժե, հուզական լարվածություն և իհարկե սոցիալական մեծ արձագանք։ «Հարսնաձորի լեգենդն» այն սերիալներից է, որը դիտվում է ոչ թե սովորությունից ելնելով, այլ քանի որ հետաքրքիր է։ Իսկ ի՞նչ է սպասվում առաջիկայում։ Առջևում են ճշմարտության բացահայտումներ, սիրո ծանր փորձություններ, ընտանիքների վերջնական բախումներ, ճակատագրական որոշումներ և ամենակարևորը՝ ոչ ոք չի կարող փախչել սեփական անցյալից։ «Հարսնաձորի լեգենդը» սերիալը հիշեցնում է, որ լեգենդները ծնվում են իրական ցավից, իսկ ճշմարտությունը գալիս է ուշացած, բայց միշտ իր ճանապարհը գտնում է։